Տիկին Հունանյան, ամբյոնի մոտ ինձ ստիպել եք մոտենալ բացառապես դուք, ձեր հայտարարությունները ավելի ճիշտ, հիմա պարզաբանեմ ինչու։ Գիտեք չէ՞ հայտնի արտահայտությունը, որ ասում է, եթե ուզում ես քանդել պետությունը, կարևոր պաշտոնների կամ դերակատարությունների նշանակիր մարդկանց, ովքեր կապ չունեն դրա հետ եւ կոմպետենտ չեն։ Հիմա այն ինչ որ տեղի ունենում այսօր ու այս քննարկումը, լավագույնս ցույց է տալիս այս քաղաքականությունը։ Գիտեք, ձեզ մասնագիտական հարցեր են տալիս, դուք հուզական ֆոնի հետևում եք թաքնվում, փորձում եք ձևացնել, որ թիրախավորվել է ձեր միջին մասնագիտական կրթությունը, մինչդեռ որևէ մեկը ոչ միայն չի թիրախավորել կամ արժեզրկել, հակառակը շատ կարևորել է միջին մասնագիտական կրթությունը։ Խնդիրը այլ բանի մասին է։ Ձեզ պարզ հարց տամ, որ պատկերացնեք, ձեզ ով կես նախադասություն անգամ կհանդիմաներ կամ որևէ բան կասեր ձեր կոմպետենտության մասին, եթե այսօր ձեզ ուղված հարցերին դուք պատասխանեիք, ուղղակի պատասխանեիք, ոչ թե հայտարարեիք, որ ձեր մասնագիտական փորձի ետևում սերն է, հարգանքն է, անքուն գիշերներն է, շատ ուրախ ենք այդ անքուն գիշերների համար, բայց դա ինչ կապ ունի հայտարարության հետ, որ դուք որպես ոլորտի կարևորագույն խնդիր նշում եք, որ բժիշկը չի նայում պացիենտի աչքերին։ Ասենք Հայաստանում առողջապահության լրջագույն խնդիրներից մեկը է դա, չէ՞ գիտեմ որ դա ձեր պատկերացումն է, ու ամբողջ խնդիրը դա է, որ դա է ձեր պատկերացումը ոլորտի մասին։ Ես իսպանական ամոթ եմ ապրում, երբ պատկերացնում եմ բժիշկներին, ովքեր հետևում են այս քննարկմանը, գլխավոր բժիշկներին, առողջապահության ոլորտի մասնագետներին, կամ ապշում եմ։ Ինչ է նշանակում դիահերձարանները հո ամենտեղ պետքա չլինեն, մարզպետարանները ո՞նց են աշխատում։ Էս է ձեր պատկերացումը ու էս է խնդիրը, բայց դուք չեք խնդիրը ամենևին։ Սա ձեր մոտեցումը չի, սա ձեր անձնական խնդիրը չի, դուք իշխող ուժի թեկնածուներից մեկն եք, կարևոր պաշտոններում նշանակվող թեկնածուներից մեկը։ Իսկ ինչ պատկեր ունենք մենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունում։ Գիտեք, սիրելի քաղաքացիներ, հատկապես երիտասարդներ, դուք մեզ հաճախ եք ասում համաձայն ենք քննադատության հետ, բայց այլընտրանքը որն է։ Ես այս ելույթով ուզում եմ հենց այդ այլընտրանքի դրվագներից մեկին էլ անդրադառնալ ու ցույց տալ իրական այլընտրանքը որն է։ Ինչ ունենք մենք հիմա։ Մեր առողջապահության նախարարը իրավաբան է, մեր պաշտպանության նախարարը պատմության ուսուցիչ է, մեր արտաքին գործերի նախարարը անհայտ է ինչ կապ ունի դիվանագիտության հետ։ Դուք մեր դիվանագիտական բլոկին տեսել եք։ Այն որ այս իշխող ուժի ամենավառ ներկայացուցիչը Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր դեսպանները պիտի դիվանագետներ լինեն պրոֆեսիոնալ։ Հիմա մեր դիվանագետներին տեսել եք։ Լիլիթ Մակունցը ինչ կապ ուներ դիվանագիտության հետ, դրանից հետո սոցիալ նախարարը ինչ կապ ունի։ Մի բը, որ հետո պարզվեց արտաքին հետախուզական ծառայության պետն է։ Դուք գիտեք, չէ՞, որ մենք ունենք էներգետիկայի նախարարություն։ Հետո այդ նախարարությունը լուծարվեց, այդ մասը շատ են սիրում այդ լուծարելու։ Գնաց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, ու մինչեւ հիմա փոխնախարար չունենք այդ ոլորտի։ Իսկ ինչ ունենք մենք պատկերում, որ աշնան Երևանում անձրև է գալիս, ճգնաժամ է, կատաստրոֆա լինում Երևանում։ Այդ ջրերեղներ, խցանումներ, 10 բալանոց, դա դեռ չեմ ասում, այն ջրահեռացման համակարգերն էլ չեմ ասում։ Լուսացույցները ինչի չեն աշխատում։ Այն նույն օրը, երբ որ դուք հայտարարում եք մետրոյի նոր կայարանի ստեղծման եւ ճոպանուղի ստեղծելու մասին։ Այսինքն կլինի տարական հարցերը լուծեք, հետո ճոպանուղի ստեղծեք, հետո 4-րդ հանրապետություն ստեղծեք։ Այն հերոստացույցների գործարանից ինչ կա։ Հիմա սիրելի հայրենակիցներ, որ հարցնում եք այլընտրանքը որն է, այլընտրանքը սկսվում է, խնդիրը որն է, այս մարդկանց հետ մասնագետները չեն համաձայնվում աշխատել, չեն համաձայնվում, իրանց թիմակիցները այսպես ով ավելի համերաշխագծի հետ, ով ավելի խնդիր չունի այդ գծի հետ, SMS-ների հետ, ստանում է պաշտոնի բարձրացում, բայց մենք ինչքան կանանք, մենք բանակը կարանք վերազինենք այս սկզբունքով, մենք նորմալ, արդյունավետ արտաքին հարաբերություններ կարանք ունենանք այս սկզբունքով, ու այլընտրանքը սկսվում է հենց տեղից, այլընտրանքը սկսվում է Արարատ Միրզոյան արտաքին գործերի նախարար չունենալուց, Սուրեն Պապիկյան պաշտպանության նախարար չունենալուց, այլընտրանքը սկսվում է մասնագետներ ներգրավելուց ու այդ մասնագիտական կարողությունները համապատասխան ոլորտում ներդնելուց։ Իսկ երկրորդ ասպեկտը ձեր ընտրության, որը ամենավառ կերպով էլի ցույց դրվեց, այս մասին ինձ համար շատ ավելի դժվար է խոսելը, որպես առաջին հերթին կին։ Գիտեք ինչ է նաև խնդիրը այստեղ։ Դուք ընդհանրապես
Չեք ավաղաղում, չեք նսեմացնում, դուք պղծում եք ցանկացած գաղափար, որին կպնում եք։ Ցանկացած գաղափար։ Տենց պղծել եք ժողովրդավարության գաղափարը, իրան հակադրել եք անվտանգության հետ։ Նենց եք արել, որ մարդկանց մի խումբ մենք ունենք, որ միապետությանը երանի է տալիս։ Դուք պղծել եք խաղաղության գաղափարը։ Դուք մի ուրիշ բան, որը պղծել եք, դա հազարավոր կանանց եւ քաղաքակտիվիստների եւ գիտակից քաղաքացիների տասնյակ տարիների պայքարն է, ովքեր պայքարել են Հայաստանում կանանց քաղաքական ասպարեզում եւ որոշումների կայացման մակարդակում կանանց դերի բարձրացման համար։ Նիկոլ Փաշինյանը, երբ ԵԽԽՎ ամբիոնում հպարտանում է, որ ժողովրդավարության ցուցիչը, թե քանի կին նախարար կա եւ քանի կին падգամավոր կա, մոռանում այդ ցուցանիշներից խոսի, որ այն ուժային ամբողջ բլոկը, երբ ղեկավարում են կանայք, այդտեղ ինչ ցուցանիշներ մենք ունենք։ Հանցավորության, թմրամիջոցների ապօրինի շրջանառման ինչ ցուցանիշներ ունենք։ Քանի անգամ է ավելացել։ Զինված հանցագործությունները քանի անգամ են ավելացել։ Մարդու իրավունքների ոլորտում ընդհանրապես Հայաստանում երկու սրբազան երբ է կալանավորված եղել, բայց արդարադատության նախարարը եւ ՄԻՊ-ը մեր կանայք են։ Այդտենց դուք պղծում եք նաեւ այդ գաղափարը, այդ պայքարը ցույց տալով, դուք ոնց որ դիտմամբ ցույց տաք, որ չէ, ժողովուրդ այդ գաղափարի հետ էլ հույս մի կապեք, եթե կանանց ներգրավվածությունը ավելանա եւ որոշում կայացնա, որոշողների դերում լինեն նաեւ ավելի շատ կանայք, իրավիճակը ոչ միայն չի լավանա, այլ ավելի կվատանա։ Ընդհանրապես, այլընտրանքը ձեր այս քաղաքականության, այս մոտեցման այլընտրանքը ձեզ չունենալն է, այսինքն սկսվում է նրանից, որ ձեզ չունենանք, սկսվում է նրանից, որ ձեր արած հայտարարությունները չանենք, սկսվում է նրանից, որ մենք չհայտարարենք, որ Հայաստանի տիրապետության տակ կան ադրբեջանական տարածքներ, սկսվում է նրանից, որ Արարատ Միրզոյանին, Սուրեն Պապիկյանին փոխարինեն ոլորտի մասնագետները, սկսվում է նոր որակի պետություն ունենալու երազանքից, որովհետև մի ուրիշ խնդիր էլ կա, այո, երբ մենք խոսում ենք այս բոլոր խնդիրներից, դուք որպես հակադարձում հիմնականում ասում եք, բա առաջ ամեն ինչ կատարյալ էր, ոչ կատարյալ չէր, եթե կատարյալ լիներ դուք այստեղ ինչ գործ ունեիք, բայց մեր ընտրությունը առաջ ինչ վատ բան կա դրան վերադառնալը կամ ձեզ պահելու մեջ չի, մեր ընտրությունը ձեզ ունենալու, այս շարունակելու ու նոր որակի հայկական պետություն ունենալու մեջ է։ Դրա համար, սիրելի երիտասարդներ, երբ հարցնում եք այլընտրանքը որն է, սիրելի քաղաքացիներ, այլընտրանքը սկսվում է այսպիսի կադրային քաղաքականություն չվարելուց, այլընտրանքը սկսվում է ինչ որ դուք անում եք դա չանելուց եւ ընդհանրապես պետության նկատմամբ այսպիսի թքած ունենալու նուրբ արվեստի մոտեցում չունենալուց։